Ձեր ուշադրության է ներկայացվում լիցենզավորման մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը։ Ըստ էության նախագծի ընդունումը պայմանավորված է մեր ռազմավարությամբ նախատեսված կարևորագույն ուղղությունների իրագործմանը, դա բժշկական օգնության որակի մշտական բարելավումն է։ Մենք ուրեմն կառավարության ծրագրով որակի բարելավման ուղղված մի շարք միջոցառումներ ունենք եւ այս միջոցառումների շարքում բժշկական կազմակերպությունների ենթակառուցվածքների process-ների մասնագիտական կարողությունների մշտական թարմացումը եւ բժշկագիտության զարգացմանը համահունչ լինելը կարեւոր ուրեմն ուղություններից է։ Համաձայն նախագծի նախատեսվում է, որ բժշկական կազմակերպությունների լիցենզավորումը կիրականացվի պարբերական բնույթով եւ ամեն 5 տարի մեկ կազմակերպությունը պետք է հավաստի, որ համապատասխանում է տվյալ պահին առկա լիցենզավորման մասին բոլոր պահանջներին։ Ասեմ, որ բացի օրենքում փոփոխությունների ընդունումից նախաձեռնված է լայնածավալ փոփոխություններ նաև լիցենզավորման կարգերում նախատեսված կանոնների եւ պայմանների մասով, եւ մենք առաջիկայում ավելի ու ավելի բարձրացնելու ենք ստանդարտները, ինչպես ենթակառուցվածքների, այնպես էլ սարքավորումների, մասնագիտական հագեցվածության եւ որոշակի ծառայությունների համախմբման մասով։ Ուրեմն օրենքով նախատեսվում է բավական ընդհարցակ անցումային դրույթներ, որովհետև մենք պատկերացնում ենք, որ Հայաստանում գործող բժշկական կազմակերպությունների լիցենզավորման process-ը բավական աշխատատար եւ ժամանակատար process է, եւ որպեսզի այս ամբողջ գործընթացը սահուն կազմակերպվի, մենք նախատեսել ենք ըստ ավելի ռիսկայնություն պարունակող ուղղությունների առաջնահերթություն եւ այդ առաջնահերթության պայմանավորված սկսելով Երևանից, այնուհետեւ մարզային բժշկական կենտրոններ եւ նաեւ պոլիկլինիկական օղակը, ամբուլատորիաները կիրականացնենք ողջ համակարգի վերալիցենզավորման process-ը։ Դրանից հետո ամեն 5 տարի մեկ, ուրեմն այս պարբերականությամբ բժշկական կենտրոնները կթարմացնեն իրենց լիցենզիաները։ Այսքանը շնորհակալություն, խնդրում ենք պատեպային կողմ քվարկել։